Շատ լավ են տպավորությունները, թիմի առջև խնդիր էր դրված, հաղթեինք։ Հույսով եմ կարողացանք կատարել թիմի առջև դրված խնդիրը, բայց դեռ կա պատասխան խաղ։ Այս րոպեից կամ այս օրվանից սկսած պետք է արդեն մտածենք հաջորդ խաղի մասին, Մակեդոնիայում կայանալիք խաղի մասին, այդքանը։ Կա առաջին պաշտոնական խաղներ, ինչ կասես կոնկրետ տպավորությունների այդ տեսանկյունից և քո խաղը ինչպես կգնահատես։ Խաղս գնահատեմ նորմալ, ամսի 20-21-ից եմ միացել հումիսի Բալաշկերտին, ուսումնամարզական հավաք եմ անցկացրել հանքավանում թիմի հետ ամբողջությամբ, նորմալ, շատ ուրախ եմ, որ նորից վերադարձել եմ Բալաշկերտ, կարողացանք այսօր Եվրագավաթների առաջին հանդիպումը հաղթանակով վերջացնել։ Նույն կարծիքին էինք, ինչ որ դիտել էինք տեսանյութը այս թիմի, նույն էր, ինչ որ տեսանյութում էին իրանք անում երկար փոխանցումներում, նույն էին դաշտում նույնը տեսանք, ինչ որ արել էին տեսել էինք տեսանյութերում։ Իսկ ինչ ես կարծում, 3-1 հաշվով հաղթանակը բավական է, որպեսզի Մակեդոնիայում հնարավոր լինի խաղալ մի փոքր ավելի ազատ։ Չէ, չեմ ուզում այդ հաշվին նայելով տրամադրվենք երկրորդ հանդիպմանը, այդ հաշիվը հիշելով մտնենք խաղադաշտ, պետք է մտածենք այնպես, որ կարողանանք լավ արդյունքի հասնել այնտեղ և թիմի առջև խնդիրը հաջորդ փուլ դուրս գալով լուծել։